Բարևձե սիրելի ռադիո լսողներ, խոսափողի մոտ է Նելե Ավետիսյանը, մենք զրուցում ենք Էդվարդ Բարսեհյանի հետ, որը հայտնի երկարան հայոց ռադիո հաղորդման ստեղծողն է և տարիներ շարունակ վարողն է։ Իհարկե, հեղինակային ծրագիր է, շատ հետաքրքիր, շատ անհրաժեշտ և զարմանալի չէ, որ Էդվարդ Բարսեհյանը այն անձնավորությունն է, որը իր հետ բերում է, բացահայտում է մշակույթի զարգացման կարևորագույն ուղությունները, որը ծանոթացնում է երաժշտության հետ, և իհարկե, մենք կարող ենք արձանագրել, որ Էդվարդ Բարսեղյանը, լինելով հրաշալի երաժիշտ, լինելով հայտնի անձնավորություն, կայացավ որպես շատ հետաքրքիր մարդ, շատ հետաքրքիր պրոֆեսիոնալ, և նրա պրոֆեսիոնալիզմի հետ կապված է իհարկե կատարողական արվեստը, սկսենք նրանից, որ նա հրաշալի շեփորահար է, որը նվագում է տարբեր ստեղծագործություններ և հայտնի է որպես սոլիստ կատարելով համերգներում տարբեր տեսակի ստեղծագործություններ և մշակումներ, և արդի ստեղծագործություն, և հին ստեղծագործություն, շարականներ, տաղեր, մի խոսքով սա մի զարմանալի լայն մոտեցում է երաժշտության նկատմամբ և իհարկե կենտրոնում հայկական երաժշտությունն է։ Պարոն Բարսեղյան, իհարկե դուք ծավալել եք հսկայական աշխատանք, որովհետև մենք գիտենք, որ դուք ոչ միայն հրաշալի շեփորահար եք, այլ նաև դիրիժոր եք պրոֆեսիոնալ, նաև ղեկավար եք տարբեր համույթների։ Մի խոսքով շատ հետաքրքիր է իմանալ ձեր տեսանկյունը երաժշտության նկատմամբ, շեփորի այն երաժշտությունը, որը դուք կատարել եք, մի քանի խոսքով բացահայտեք։ Առաջին ինչ վերաբերում է շեփորին, դպրոցական տարիներին շատ պատահական ընտրեցի այդ գործիքը և բարեբախտաբար ունեցա լավագույն ուսուցիչներին, որոնք ինձ սովորեցին ոչ միայն շեփոր նվագել, այլ ավելի լայն դիտել երաժշտական արվեստը, ավելի խոհեմ մոտենալ երաժշտական արվեստին, ամեն մի ստեղծագործությունը ոչ միայն հնչեցնել, այլ նաև խորը թափանցել այդ ստեղծագործության էության մեջ։ Ստերյոտին ես էլ որոշակի տվյալներ ունեի, որ ինչպես ասում են, սերմը պետք է պարարտված հողի վրա ընկնի, ստերյոտին այդ երկուսը համընկավ իրար, դե երաժշտականությունը մեր ընտանիքում սովորական երևույթ էր, որտեղ իմ պապս ժամանակին համարվել է կարսի լավագույն երգիչը, հայրս լավ ձայն ուներ, չենք էլ մտածել, որ երաժշտական ընդունակություն ունենք, թե չունենք, ինստինկտյան էր գնում։ Երաժշտականությունը դա աստծուտված մի պարգև է, բարեբախտաբար տարբեր ուղիներով ինձ մոտ զարգացավ այդ բանը, սակայն մի հարցը մյուս հարց էր բերում, և այդպես ես սկսեցի ծավալվել ոչ միայն որպես շեփորահար, այլ նաև որպես երաժշտավար, որպես դիրիժոր, հետո հարցեր առաջացան արդեն կապված մեր երաժշտության հետ, որտեվ մարդ մտածում է, լավ, մենք նվագում ենք համաշխարհային երաժշտական գրականության գործերը, բայց չէ որ մենք հարուստ երաժշտական պատմություն ունենք, ով պետք է զբաղվի դրանով։ Եվ ինստինկտյան կամաց-կամաց համընկավ, որ ես սկսեցի զբաղվել նաև մեր հայրենական երաժշտական պատմությունով, քանի որ պատմություն առարկան սիրում էի դպրոցում։ Այնուամենայնիվ, որպես կատարող շեփորահար, պետք է ասեմ, որ զարմանալի մի գեղեցիկ ձայն ունի ձեր շեփորը, այսինքն դուք նվագելով շեփորի վրա կարողանում եք այնպիսի մի գեղեցկություն ստեղծել, այնպիսի մի ասպարես և տրամաբանական, և զգացմունքային, և միևնույն ժամանակ իհարկե շեփորի ձայնը մեկ շատ մեղմ է, շատ խոեմ, շատ զարմանալի քնքուշ, թեպետ այդ գործիքը մենք գիտենք, որ շատ վառ ձայն ունի, միևնույն ժամանակ դուք կարողանում եք ստեղծել այն փայլը, որը պատկանում է հենց շեփորի ձայնին, և դա կապված է իհարկե այն ստեղծագործությունների հետ, որոնք դուք կատարում եք։ Գիտեք ինչ, ցավոք սրտի կոմպոզիտորները ընդհանրապես ավանդական կրթություն ստանալով, նրանք շեփորը ընդունել են որպես ինչ-որ պայծառ, ֆանֆարային հնչողության տեր գործիք, ուծե դա շեփորի դժբախտությունն է, որ նա կարողանում է նաև հզոր ձայներ հանել, բայց նաև շեփորը կարողանում է մեղմ ձայներով նվագել, որովհետև դա կախված է մարդու շրթունքից, դա շրթնային նվագարան է, և ինչպես տիրապետես դու այդ շրթունքը, այնպես է ձայն կհանի։ Ել չեմ ասում, որ ամեն մարդու ձայնը իր հոգուց է գալիս, գործիքը միայն արտահայտում է ինչ-որ հնչում է քո ներսում։ Ըստ երևույթին ես միշտ աշխատել եմ նմանացնել այն ինչ որ հնչում է իմ ներսում։ Դա շատ գեղեցիկ մի ասպարեզ է,
Եվ ես ուզում եմ հիշել, թե դուք ինչ ստեղծագործություններ եք կատարել, եւ առաջի հերթին գալիս է կարծես թե ամիջապես հավուն-հավունը, որը շատ գեղեցիկ է հնչում, ես արդեն չեմ ասում, որ տարբեր ժամանակաշրջանների հայ երաժշտությունը նույնպես ձեզ մոտիկ է, մտերիմ է, եւ մենք սիրով կլսենք այդ ստեղծագործությունները։ Սա իմ զգացողական աշխարհի սկիզբն է եւ իմ հետազոտությունների հետ կապված եւ հայագիտության հետ կապված եւ վերջապես հրաշալի Նարեկացու երաժշտության հետ կապված, որ մինչեւ հիմա 1000 տարի անցնում է զարմանք է առաջացնում, թե ինչպես նրա բանաստեղծական արվեստը, այնպես էլ երաժշտական արվեստը։ Շատերը չգիտեն, որ Նարեկացին եղել է մեծ երաժիշտ իմաստասեր։ Դա մեր հանճարն է, և մենք շատ լավ գիտենք, որ այնինչ դուք անում եք շեփորի նվարով, կարծես թե նորովի է վերարտադրում այս ստեղծագործությունները,
չէ որ մի կողմից նրանք գրված են ձայնի համար, մյուս կողմից մենք գիտենք որ նոր ժամանակներում սկսեցին նվագել տարբեր գործիքների վրա, տարբեր նվագարանների վրա եւ երևի դուք առաջինն եք որը որ աղեր նշարականները հնչեցրեց հենց շեփորի վրա։ Ես ուղղակի փորձեցի կատարել Նարեկացու պատվիրանը, որը իր համբարձման տաղի մեջ գրում է «Փողի ձայնով երգենք մեր տիրոջ համբարձումը»։ Ես կարծում եմ, որ սա շատ մեծ գործ է, շատ մեծ նվիրում է հայ երաժշտությանը, որովհետև բացում է նոր ասպարեզներ, նոր հնչողություն, նոր զգացողական աշխարհ։